պահը մենք ունենք 3 առաջադրում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է ներկայացրել փաստաթղթեր առաջադրման, այնուհետև Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ քիչ առաջ այստեղ էր Հայաստանի Շնորհապետական կուսակցությունը, որոնց ներկայացուցիչների դուրս գալը դուք նկատեցիք։ Սպասվում է նաև Ուժեղ Հայաստանի ներկայացուցիչների այցը։ Այո, իրենք մեզ եւս տեղեկացրել են, որ այսօր գալու են եւ իրենց հայտը ներկայացնելու են Կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Իսկ ընդհանուր քանի ուժ են ասել, որ սպասեք կգանք։ Ոչ թե սպասեք կգանքով ասեմ, ավելի շատ ասեմ այն կոնտեքստում, թե մենք որքան օգտահաշվի հայտ ենք ստացել։ Այսօրվա դրությամբ մենք ունենք 23 օգտահաշվի դիմում կուսակցություններից եւ դաշինքներից, որոնց անունները հիմա չեմ թվարկի, միայն կասեմ, որ այդ ցանկում միայն երկուսն է, որ դաշինք է, մնացածը կուսակցություններ են։ Սա օգտահաշվի հայտն է, որ յուրաքանչյուր կուսակցություն կամ դաշինք, եթե ցանկանում է մասնակցել ընտրություններին, ինքը պարտադիր պետք է դիմի Կենտրոնական ընտրական հանձնաժողովին օգտահաշիվ ստանալու համար, որպեսզի կարողանան հետագայում իրենց ընտրական ցուցակները նաև ներբեռնեն այդտեղ։ Այս պահին մենք ունենք 23 հայտ,